Իրադարձությունների քրոնիկան է եթերում։ Սեպտեմբերի 11, ահաբեկչությունից 21 տարի անց։ Երեք, ինչպես գիտենք, սեպտեմբերի 11-ին ողբերգական օր էր Ամերիկայի համար։ Այս օրվա կապակցությամբ երկրում անցկացվել են զոհվածների հիշատակին նվիրված միջոցառումներ։ Վերջիններս գլխավորել էր ԱՄՆ նախագահը։ 2001 թվականի սեպտեմբերի 11-ին Ալ-Քաիդայի մահապարտ ահաբեկիչները առևանգեցին 4 ինքնաթիռ, որոնցից 2-ը բախվեցին Նյու Յորքի համաշխարհային առևտրի կենտրոնի երկնաքերերին։ Վաշինգտոնում ահաբեկիչները ևս 1 ինքնաթիռ են բախել Պենտագոնի շենքին, իսկ 4-րդ ինքնաթիռը բախվել էր Փենսիլվանիայի դաշտերին։ 2001 թվականի սեպտեմբերի 11-ին տեղի ունեցած ահաբեկչությունների շարքը ԱՄՆ-ում խլեց 2977 մարդու կյանք, իսկ փլատակների տակից կենթանի դուրս բերվեց միայն 20-ը։ Շենքերի ավերման ժամանակ ոչնչացվել է 1337 մեքենա, այդ թվում հրշեջ ծառայության 91 մեքենա։ Երկվորյակների հետ միասին փլուզվել է առևտրի համաշխարհային կենտրոնի համալիրի մաս կազմող 47 հարկանի շենքը։ Տարածք ավերակներից մաքրելու մասնակցել են տասնյակ հազարավոր մարդիկ։ Աղբահանությունը տևել է 261 օր, իսկ հրդեհը մարելու համար պահանջվել է 99 օր։